Կյանքի մշակում ենք։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Դանելյան, նախ նշեմ, որ երկրորդում եմ գործընկերներիս կարծիքները, ինչ որ ասվեց, այդ խնդիրների մի փոքր մասն է, ինչ որ նշեցինք այստեղ, ես էլ բազմաթիվ նաև նամակներ եմ ստանում, դա բազմաթիվ ահազանգներ եմ ստանում համատիրության վատ աշխատանքի հետ կապված, ոչ այդ վատ ասելը մեղմ ասացեք, կարելի է արձանագրել, որ համատիրության համակարգը ինստիտուտը ամբողջությամբ իրեն սպառել է, այսինքն ձախողված համակարգ է, կարող են պատճառները բազմաթիվ լինել, տարիներ շարունակ այդ կառույցը դիտվել է երկու գործոնով, ընտրությունների ժամանակ ձայներ հավաքագրելու և կոռուպցիոն ռիսկեր իր մեջ պարունակելը, դա նոր երևույթ չէ, դա տարիներ շարունակ եղել է, այդ ամեն ինչը, ինչ են կարել մենք, ոչ մի բան, այս խնդիրը առավել քան կարևոր է, որովհետև յուրաքանչյուրի ճակատագրին առնչվող հարցը ես երկար չեմ ուզում ձեզ ձանձրացնել, մի քանի կարևոր արձանագրում անենք։ Շիրակի 66 հասցեում երկու ամիս ավել գոյուղաջրերը մտնում են այդ շքամուտք և քաղաքացիները, ես մամուլով եմ այդ խնդրին անդրադարձել, քաղաքացիները պատնեշներ են կառուցել, որ այդ պատժերտ մուտք գործեն, այսինքն իրենք այսպես ասած աշպարարությամբ մտնում են պատժերտ, երբ որ Վիոլա Ջին ես դիմում, Վիոլա Ջին ասում է թաղապետ վարչական շրջանին, դիմեք վարչական… Ված են ոչ թե ընդհանուր բաժնային գույքերի տարածքում, այլ համայնքների տարածք, համայնքային սեփականություն ազացող հողերի վրա, և հիմնական մասով իրենք այս օրենքի կարգավորման շրջանակից դուրս են, այսինքն որքան է շենքի դեպի մուտք են իրենք գնում, բայց իրենք հիմնական բակային տարածքներում են, որոնք համայնքային են, և համայնքը իրավասու է, կամ եթե թույլտվություն չի տվել, իրավասու է այդ հարցերով զբաղվել։ Ես կարճ ասեմ, իհարկե վտանգ է ներկայացնում մարդկանց, ինչի մասն է խոսքը, եթե երկու ամիս ավել երեխաները ստիպված են չքամուտքով գնալ և այդ կարշահոտության վրայով անցնել, ինչի մասն է խոսքը, երկրորդ կարծիք չկա, ուղիղ վտանգ է սպառնում մարդկանց առողջության։ Շիրակի 66 հարցում խնդրում եմ հետևողական լինեք և այդ խնդիրը օր առաջ պետք է լուծվի, ու այդպես շատ կա, և երկրորդ հարցս հետևյալն է, արդյոք որևէ երկրի փորձ դուք ուսումնասիրել եք, որ համապատասխան նաև մենք եզրակացություններ անենք, ինչ որ երկրի փորձ ուսումնասիրած կա, որ կառավարման համակարգը այս երկրում դրել են և արդյունավետ է։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Այո, տարբեր երկրների փորձեր են ուսումնասիրվել, լավագույն փորձը իհարկե եվրոպական երկրներն է, բայց ցավոք մեր երկրի մասով ոչ այդքան կիրառելի, որովհետև այնտեղ բազմական շենքերում սեփականության ձևը տարբեր է, մեր երկրում 100%-ով համարյա բազմական շենքեր, ոչ թե համարյա 100%-ով, արդեն կարելի ասել 100%-ով քաղաքացիների սեփականությունը, և մեկ բազմամյակային շենք ունի շատ-շատ սեփականատերեր, եթե համասեփականատերերն էլ հաշվի հաշվենք ապա շատ, այս առումով որոշումների կայացման տեսանկյուն շատ տարբեր են, իսկ եվրոպական փորձը հիմնականում գիտեք իրենք կամ կառավարման մարմնի սեփականություն, այսինքն կոնդոմինիումի սեփականությունը շենքը հիմնականում լինում, մեկ սեփականատեր ունի և քաղաքացիները այնտեղ հիմնականում վարձակալական հիմունքներով են բնակվում, այստեղ որոշումներ կայացնող, այսինքն մեկ մարմին են, տարբերությունը մեր երկրի և իրենց հիմնական այդ լավագույն փորձերի միջև դա է, աշխարհում այդ փորձ կառավարման շենքի, ընդհանրապես բազմական շենքերի պահպանման հետ կապված և մեր երկրի հետ որոշակի համադրելի փորձ ունի Էստոնիան, զուտ իր չափերով երկիր որպես բնակության քանակով շենքերի, Էստոնիայի փորձը ուսումնասիրել ենք ոչ միայն այստեղ, այստեղից, այլ նաև եղել ենք տեղում և ուսումնասիրել ենք, և մեր առաջարկությունների մեջ հիմնական այդտեղից ենք օգտվել, բացի դա մենք միջազգային փորձագետների միջոցով պատվիրել ենք մեր երկրի բնակարանային ֆոնդի ուսումնասիրության հետ կապված տարբեր խնդիրների դեպ ոչ միայն պահպանման և շահագործման, սկսած հողային հարաբերություններից, սեփականության իրավունքի ձևերից, տարբեր ամեն ինչ, ունենք երկրի նկարագիր կոչված փաստաթուղթը, որտեղ տրված են նաև ամսային ռեկոմենդացիաներ կոչվածը, ինչ քայլերով պետք է առաջ գնալ, և ի դեպ մեր փոփոխությունների հիմքում նաև դա ենք դրել, այնտեղ նաև միջազգային փորձագետները ոչ միայն մենք, այլ իրենք ևս ուսումնասիրել են տարբեր երկրների փորձը, եթե հետաքրքրի, սիրով կարող ենք արդեն քննարկումների փուլում, որ ասեցիք, ուղղակի